Համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ տարածքային զարգացման հիմնադրամի Գյումրի քաղաքի զբոսաշրջության ենթակառուցվածքների և ճանապարհների վերակառուցում ծրագրի շրջանակներում 2022 թվականին կմեկնարկի Ջիվանի, Աճեմյան, Հանեսօղլյան, Տերյան, Նալբանդյան փողոցների շինարարությունը։ Ծրագրի շրջանակներում կվերանորոգվեն նաև Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու Հարակից այգի հաղթանակի պողոտան, ինչպես նաև Աբովյան փողոցի 2 հատվածներ, ծրագրում է նաև Բարեկամության այգուն Հարակից 2 փողոցների բարեկարգումը։ Ճանապարհը Չայկովսկի փողոցն է եւ մյուսը, որ Բարեկամության մյուս կողմն է, այդ Խանջյան փողոցն է։ Այդ երկու փողոցը ներառյալ այս ծրագրի շրջանակներում ասֆալտապատվելու է։ Լրիվ նոր կապիտալ վերանորոգում է իրականացվելու, որը նաև իր հերթին կայանատեղի խնդիր է լուծելու։ Գյումրու համայնքապետարանում տեղի ունեցել նախատեսվող հանրային քննարկումներից առաջինը։ Ծրագրի նախաձեռնողներին տրվել են հարցեր կապված շրջակա միջավայրի վրա ազդեցության կոմունիկացիոն մի շարք հարցերի շուրջ։ Վերականգնվում ամբողջ փողոցների լուսավորության համակարգը և ինժեներական կոմունիկացիաների այն մարդվածները, որտեղ որ ունենք արտաքին գծեր, հոսանքի, գազի, ջրագծեր, դրանք աշխատել են բոլոր կոմունիկացիոն գծերը սարքել ստորգետնյան։ Սույն հանրային քննարկումից հետո նախնական քննարկման հայտը ներկայացնել ենք շրջակա միջավայրի նախարարություն, պետք բնապահպանական գործակալություն շրջակա միջավայրի ազդեցության գործակալություն, որտեղից պետք է ցածակարգի, պետք է ստանանք տեխնիկական առաջադրանք, և ըստ տեխնիկական առաջադրանքի արդեն մեր կողմից կմշակվի վերջնական մենք ունենանք պատմական միջուկի եւս մեկ հատված մեր զբոսաշրջությանը ցույց տալու համար հին մեր շենքերը, շինությունները եւ նաեւ ինչու՞ չէ բարեկարգ կլինի, որտեղ նախատեսված է հին քարային այդ բուլուժնիկ ասած տարբերակը, այդպես է արվելու այդտեղ, որտեղ որ ասֆալտապատում է արվելու։ Գյումրու համայնքապետ Վարդգես Սամսոնյանի խոսքով այժմ հաշվարկվում են բոլոր ռիսկերը, ինչպես նաև կոմունիկացիոն աշխատանքների առանձնահատկություններն են քննարկվում, հատկապես Սուրբ Ամենափրկիչ եկեղեցուն Հարակից տարածքի շինարարության պարագայում։ Կոմունալ խնդիրների հետ կապված շեշտը տրվել է, բոլոր համապատասխան եկել են կառույցներից հանդիպումներ եղել, քննարկում է եղել, հենց ես որել ասում եմ ներգային եղել, որի արդյունքում իրենք էլ իրենց հերթին լուծելու են տվյալ հարցերը, որ հետագայում ասֆալտապատումի իսկական վերականգնումից հետո խնդիր չառաջանա։ Այդ ուղղությամբ աշխատանքները տարվում են, մանրակրկիտ ուսումնասիրվում է։ Գյումրու համայնքապետի խոսքով նպատակ կա հաղթանակի պողոտայի ասֆալտապատման աշխատանքների մեջ ներառել նաև հաղթանակի զբոսայգին, սա դեռ քննարկման փուլում է։ Իմ առաջարկությունով նաև ասվել է, որ տեսնենք հաղթանակի զբոսայգու հետ կապված գետակը, քանի որ այնտեղով է անցնում, այդ ուղղությամբ տեսնենք կարողանանք ներառել տվյալ ծրագրի մեջ, թե ոչ։ Ես որ հենց իսկ խոսացվել է, տեսնենք ինչ կստացվի, եթե հնարավոր կլինի, նաև կներառենք այդ հաղթանակի զբոսայգու կետակի մակրման և նաև ինչու չէ վերանորոգման հարց։ Մոտավոր 4.3 միլիարդ, եթե չեմ սխալվում, կառավարությունով որոշվել է, այդ մոտ գումարի մասն է խոսքը։ Նախագծման փուլը նախատեսվում է ավարտել այս գարնանը, իսկ շինաշխատանքները կմեկնարկեն դրանից հետո։ 2023 թվականին նախատեսվում է ավարտին հասցնել շինարարությունը։ Տիգրան Գուրգինյան, Խանհովանիսյան, այսօր։